Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանը։ Պարոն Աղազարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Աղազարյան, վերջին օրերին Հայաստանի հետ կապված մի քանի այսպես հետաքրքիր իրադարձություններ տեղի ունեցան, մասնավորապես Ռուսաստանի Դաշնության նախագահ Բաքվում էր եւ հայտարարեց, որ գնալու է այդ բանակցություններից հետո եւ զրույցի Նիկոլ Փաշինյանի հետ։ Եղավ հեռախոսազրույցը։ Ինչ են խոսել ձեզ, ասել է արդյոք Փաշինյանը, ինչ հեռախոսազրույց է իրենց միջև տեղ ունեցել։ Ոչ, առիթ չի եղել այդ մասին, պարոն վարչապետից խոսելու ձեր։ Բայց ամեն դեպքում դուք ընդունում եք, որ Ռուսաստանը այս պահին կարող է միջնորդ լինել, նրա միջնորդությունը իշխանության համար ցանկալի է այս փուլում։ Ես անձամբ գտնում եմ, որ ամենակիչը միայն Ռուսաստանը չի կարող միջնորդ լինել։ Այսինքն կարող է լինել, բայց միայն նա չի կարող լինել։ Դաներ եմ կասկածանքով նայում, թերավազությամբ նայում, ոչ վստահությամբ, միայն Ռուսաստանը միջնորդ, ես բացառում եմ ինքս որպես պատգամավոր, որպես քաղաքական գործիչ, որպես քաղաքացի։ Դա իմ անձնական տեսակետն է, ոչ թե մեր թիմի։ Այո, որ Ռուսաստանը լինի որպես միջնորդ Հայաստանի, Ադրբեջանի միջև և որևէ մեկը չլինի, ես դա համարում եմ աննպատակ համար և ոչ ճիշտ։ Որն է պատճառը, պարոն Աղազարյան, որ ձեր կարծիքով։ Շատ դեպքերում Ռուսաստանը հանդես է գալիս որպես կողմ։ Բայց արևմուտքն էլ այնպես չի, որ միայն Հայաստանի կողմն է այսպես բռնում և Ադրբեջան։ Չէ, շատ լավ, որ արևմուտքը այնպես չի, որ միայն Հայաստանի կողմն է բռնում, արևմուտքը ասենք ավելի օբյեկտիվ է և հետևաբար իրացմիջնորդությունը ավելի ընդունելի է, իսկ Ռուսաստանը Ռուսաստանի միջնորդությունը սուբյեկտիվ է, որովհետև ինքը համարյա թե կողմ է ինչ-որ իմաստով, օրինակ մասնավորապես Զանգեզուրի Միջանցքի հետ կապված իրենց ընկալմամբ, ճանապարհների ապահովման պակտն հետ կապված մեր ընկալմամբ, իրանք դիրքորոշում ունեն։ Լավրովն ասում է, Հայաստանը սաբոտաժի է ենթարկվում հենց այդ 9-րդ կետը։ Հայաստանի արտգործնախարարության պատասխանը գիտենք, որ մեղադրեց նորից սաբոտաժի մեջ ռուսական կողմին։ Ի վերջո այդ 9-րդ կետը ում համար է այսքան շատ ցանկալի։ Դե հենց իմ ասածն էլ դրանից էլ բխում, որ բարձր 9-րդ կետը նախատեսված է ճանապարհների շրջափակման խնդիրը։ Նախ ինչ-որտեղ կներեք ծիծաղելի է խոսել մի փաստաթղթի մասին, որտեղ որևէ կետը կատարված չի, հիմա այս էլի չեն ուզում կատարել այն ձևով, ոնց որ ընդունված է միջազգային նորմերով, պետությունների սուվերեն իրավունքների հիման վրա, այլ կերպ են ուզում անեն, հետո մենք սաբոտաժ ենք անում։ Մենք սաբոտաժ չենք անում, մենք դեմ ենք այն ընկալմանը, որ ունի Ադրբեջանը, Թուրքիան և Ռուսաստանը սահմանների ապահովման հարցում։ Այդպես սաբոտաժի խնդիր չկա, մենք դեմ ենք։ Դեմ ենք ինչին, պարոն Աղազարյան, դեմ ենք ընդհանրապես ապահովման։ Մենք դեմ ենք մեր տարածքների վրա մեր սուվերեն իրավունքների չնչին իսկ կորուստին։ Մենք կողմ ենք որպես հարևան պետություններ առավելություն տանք մաքսային իմաստով, անցագրային իմաստով, լիք հարաբերություններ տանք, որպեսզի հարաբերությունները լավանան նաև այդ տեղի վրա, բայց մենք դեմ ենք որպես պետություն կորցնել որևէ սուվերեն իրավունքի չափ մեր տարածքների վրա, ինքան պարզ բան այստեղ, որ ասենք Լավրովը հասկանալի է, մեզ պետության արտաքին գործերի նախարարը, բայց դրանով չի որոշվում ճշմարտությունը։ Լավրովը կար այսօր հրամայի, կազմակերպի հրամայի, գան Հայաստանը գրավեն եւ այլ։ Այդ էլ հնարավոր, բայց դրանով չի որոշում ճիշտը եւ սխալը։ Դրանք տարբեր հասկացողություններ են։ Եվ եթե Լավրովը, Պուտինը, Ալիևը, Փաշինյանը, Էրդողանը շահագրգռված են Իրանի Իսլամական Հանրապետությունը, Վրաստանը շահագրգռված են տարածքում, տարածաշրջանում կայուն խաղաղության համար, ապա դա պետք է լինի միջազգային իրավունքի հիման վրա, ոչ թե պետությունների ուժի և հնարավորությունների հիման վրա։ Իհարկե կարան Թուրքիան, Ադրբեջանը և Ռուսաստանը կարան կերժանում Հայաստանը որպես պետություն ոչնչացնել, ոչ հետո։ Ներսում
մենք տեսնում ենք շատ հանգիստ հանդարտ մթնոլորտ, բայց Հայաստանի շուրջ իրավիճակը բավականին լարված է, մերձավոր արևելքում, Իրանի հետ կապված իրադարձությունները, բայց Նիկոլ Փաշինյանը զբաղված է հեծանվավազքով, որի համար, ինչպես մամուլներ գրում, բյուջեից նույնիսկ $40,000 է տրվել։ Ինչով է արդարացված արդյոք այս ծախսերը, կամ արդարացված այս պահին նման իշխանություն նման գործելակերպով զբաղվի։ Եթե դուք նկատեցիք, հեծանվավազքի այդ բանը նախաձեռնությունը մոտավորապես համընկավ ձեր ասած այս մեր հարևան երկրներում, Իսրայելում, Պաղեստինում եւ այլ լարվածության բանը, լարվածության խորացմամբ։ Եվ շատ հնարավոր է, որ այդ քայլը մտածվել է, որպեսզի աշխատանքից ազատ ժամանակամիջոցում սպորտի ձևա, չէ՞, հեծանվավազքը, զբաղվել, ասենք, ակտիվ սպորտով, որը կօգնի էներգիայի վերարտադրմանը, որը կօգնի օրգանիզմի հանգստացմանը, և այդ ձևով, ասենք, վարչապետը ավելի լավ աշխատանքի ժամերին ավելի լավ կլցվի այն մարտահրավերների կառավարմանը, որոնք ծագած են Հայաստանի առաջ և որոնք կարող են ծագել այդ ձեր ասած բաներից բերումով։ Այսինքն ընդամենը էներգիա ստանալու, որպեսզի լավ աշխատի վարչապետը։ Այո, եւ մեծ խնդիրներ կարողան ավելի լավ լուծել։ Շատ լավ, այդ դեպքում հրապարակայնությունը ինչի համար է, ամեն օր հրապարակել այդ մասին։ Հրապարակայնությունը պատճառներ կային մենանալու, որպեսզի դա բանը, դա քարոշություն է, որպեսզի մենք բոլորս, ովքեր որ նախանցում են այս կամ այն այդ սպորտաձևը, դրանով զբաղվել, որովհետեւ առավել ևս, որ վաղը չմյուսները Երևանում դա դառնալու է բան, շատ արդիական, որտեղ մեքենավարելը Երևանում առաջիկա օրերին դառնալու է գրեթե անհնար։ Դուք օրինակ ուզենայիք իր հետ հեծանիվ քշել, թեկուզ Սևանի շուրջ, Երևանի շուրջ, պարոն Ղազարյան։ Ես ինքնուրույն, որպես այդպես։ Դուք վարչապետի հետ։ Չէ, ես նախընտրում եմ բանը լողով զբաղվել, լող եմ գնալու։ Դուք էպես եք լիցքաթափում։ Պարոն Ղազարյան, վերջին օրերին իշխանությունը մամուլնել է գրում այդ մասին, կրկին Սյունիքի համայնքապետերի հետ կապված գործընթացներ է սկսել։ Ինչով է սա պայմանավորված, արդյոք իշխանությունը, այսպես ասած, նախընտրական ժամանակաշրջանի սկսելուն զուգահեռ կրկին փորձում է Սյունիքի համայնքապետերին իր կողմ պահել, այսինքն որպեսզի նրանք ընդդիմադիր դաշտ չտեղափոխվեն։ Չնայած վերջի շրջանում կարծեք թե այդ համայնքապետերը ոչինչ չեն արել, որպեսզի արժանանան իշխանության դժգոհությանը։ Ուրեմն տեսեք, քաղաքացին ասում է, ես ուզում եմ, որ իմ երկրի վարչապետը լինի Նիկոլ Փաշինյանը։ Նույն քաղաքացին ասում է, ես ուզում եմ, որ իմ երկրի իմ համայնքի ղեկավարը լինի այսինչան, այսինչը, և բոլորը պարտավոր են հաշվի նստել այդ իրողության հետ և հարգել քաղաքացու որոշումը։ Հիմա եթե որևէ համայնքում ընտրվելա համայնքի ղեկավար ընդդիմադիր, ասենք, ուժի ներկայացուցիչ կամ մեզ ընդդիմադիր իր հայացներով մեր քաղաքացին, թե ինչ սարսափելի բան կա, ուղղակի պետք է ամեն մեկը լինի իր տեղում և աշխատեն օրենքների շրջանակներում, սահմանադրության և օրենքներին համապատասխան աշխատեն։ Իսկ ձեր ասած այդ մեկնաբանություն, որ դու բերում եք, որ ակտիվացվել ես վերաբերմունքը, չգիտեմ ինչ և այլը, դաղվակի չէ, դաղվակի, գիտեք ինչ, միշտ էլ այդ խոսակցությունը լինում է, ինչի հիմա այդ բանը տեղի ունեցավ և ոչ թե 3 ամիս առաջ, որովհետև 7 ամիս առաջ հիմք էր պատրաստում այդ բանը անելու, եկավ ժամանակագրական առումով հավմկավ ստրան, իրավական գործընթացները զուգահեռաբար գնում են քաղաքական գործընթացներին, այնտեղ համակարգը աշխատում է և չի նստում բան անել, հաշվարկել, թե որ պահին ոնց անի, որովհետև եթե հենց հաշվարկեցի որ պահին ոնց անեն, այդ ինֆորմացիան դուրս է գալու հասնելու քաղաքացում, կամ որպես ինֆորմացիա, կամ որպես տպավորություն, ոչ հիմա դուք ներկայացնում, որպես տպավորություն եք ներկայացնում, իհարկե։ Եվ դա բացական ազդելու իշխանության վարկանիշի վրա, և հակառակը դրական ազդելու ընդդիմության վարկանիշի վրա։ Հետևաբար այդ իմաստով դա բանը, ես անընդունելի եմ համարում, պետք չէ այդ բանը շարակել, միշտ հիմա որևէ քաղաքական գործիչ, իշխանական կամ ոչ իշխանական բանը անի, օրինքը ինչ-որ բան անի, շրջանցի զանցանք թուրտա, եթե նկատմամբ ինչ-որ բան են անում, իրավական գործընթաց են սկսում, ապա
այդ տվյալ անձը, որպես ինքն իրեն պաշտպանի, ասում է, հայ, ես այնուրը ասես բան ասեցի, ասես միտք արտահայտեցի, դրա համար, այսպես, բայց այդ այս ճիշտ չի, չէ՞ մտածումները, բա ոնց ջոգենք, որ դա այն դեպքն է, դա այն դեպքն է, դա մար պետք է ժամանակ, դա մար պետք է իրավական գործընթացներ եւ այլ եւ այլ։ Միքայել Մելքումյանի հետ կապված, որ ասենք վերջերս դատախազությունն հրավիրել ապօրինի գույքի բռնագազմից կապված, ասենք ես անձամբ շփվել եմ, իրավաբանին հանձնել եմ, հաղորդաշարի մասնակցել եմ, մենք էլ որպես պատգամավորներ շփվում ենք, նորմալ հարաբերություն ենք, բայց դա նշանակում է, որ ինքը կամ ես կամ որևէ մեկը ապահովագրված ենք մեր այս կամ այն օրինազանցությանը համար պատասխանատու, չէ, դա եթե հալինում, դա լինում է այն ժամանակ, երբ որ իրավապահ մարմինների ժամանակը եւ փաստագրական այդ բաները հասնել են մակարդակ, որ կարելի է գործընթացը սկսել դքումը։ Լավ, եթե համայնքապետեր հետ կապված որևէ արտառոց բան չկա, իրավական գործընթացներ են, մենք տեսնում ենք քաղաքացիական պայմանագրի վերջին վարչության նիստերի հրապարակային մասում մշտապես խոսվում է տեղական մարզային կամ համայնքային կառույցների հզորացման, բարեփոխման, ինչ որ կադրեր դուրս են գալիս, նորերն են գալիս, սա չի խոսում այն մասին, որ իշխանությունը պատրաստվում է ընտրությունների եւ արդյոք արտահերտ ընտրությունների, թե գնում եք հերթականի։ Սա խոսում է մասին, որ իշխանությունները պատրաստվում են ընտրությունների, սա խոսում է մասին, որ իշխանությունները քուսակցությունը, մեր քաղաքացիական պայմանագրի քուսակցության ղեկավարությունը գտել է, որ վերջին ժամանակներից մենք ասենք լուրջ բացթողումներ ունենք քաղաքացիների հետ շփվելու խնդիրները բարձրացնելու առումով, եւ հետեւաբար սա է արվում եւ իհարկե ընտրությունների համար բնականաբար։ Իսկ ինչի է սա արվում, որովհետեւ մեր ասենք իմ կապուսակցության ղեկավարության եւ քաղաքացիների առանցքում ովքեր են շարքային կուսակցականներ, որոնք նույնպես քաղաքացիներ են, չէ՞, որոնք խնդիրները բերում են։ Հիմա այս ամենի չի արվում, արվում է, որ պատգամավորները, բարձրաշեն պաշտոնյաները շատ կոմֆորտ չզգան իրենց զբաղեցած դիրքերում եւ իմանան, որ դա հավերժ է։ Իրանք պետք է, այսպես քաշված բան անցնեն, քննություն անցնեն, քննություն բռնեն քաղաքացիների ժողովրդից շփման իմաստության շրջանը իրենց համար էս փուլը։ Ինչ որ իմաստով, հա, ինչ որ իմաստով։ Իսկ փոփոխություններ նախատեսվում է կառավարության կազմում, նախարարների մակարդակով, մարզպետների մակարդակով փոփոխություն լինելու է։ Դե մասսայական իհարկե չէ, բայց դա էլ կազմային քաղաքացիություն այնպեսի գործընթացը, որ ասենք պետք է տեսնես, ասենք տվյալ մարդը որ նշանակված այդ պաշտոնին ինքը իր տեղում է, թե ինքը պետք է տեսնի ինքը իր տեղում է, թե չէ, այն մարմինները, որը գիրա նշանակել են, իրենք տեսնեն այդ մարդ իր տեղում է, թե չէ, ավելի նպատակարմար կլինի այստեղ։ Ասենք այդպես փոփոխությունը անընդհատ են լինելու, բայց դեպի որ ասես բանը եկել է ժամանակը, որպեսզի կադրային փոփոխությունը տեղի ունենա, չէ։ Եվ եթե այսպես այս կադրային ներքաղաքական իրավիճակը այսպես ամփոփենք այդ առումով, ի՞նչ է կարծում պարոն Աղազարյան, իշխանությունը այս քայլերով կարող է նորից իր վարկանիշը վերադառնալ, որովհետև բոլոր սոցիալական հարցումներով բավական ցածր վարկանիշ ունեք, այսինքն այդ քայլերը կարող են ձեզ օգնել նորից վերընտրվել ընտրությունները, արտահերտ լինի հերթական։ Ինչ վերաբերում է վարկանիշին, անկասկած մեր վարկանիշը առաջվա համար ցածր է, բացելի բարձր է բոլորից մի քանի անգամ։ Եվ հետեւաբար այդ վարկանիշը, երբ որ վաղաչեմից օրը լինի ընտրություն, այդ վարկանիշը որպես գնահատական, սոցիոլոգիական գնահատական վերահասնելու ձաների հարաբերակցության։ Եվ այդ ձաների հարաբերակցությունը հենց այդ վարկանիշային բաները, որ արվում են, դաս հիմա վրա ցույց է տալիս, որ մենք լուրջ ձաներ ենք հավաքելու տոկոսային իմաստով։ Լուրջ կարող մտե քաղաքացիների մի հսկայական զանգված անտարբեր մնան, որը շատ-շատ վատ է, շատ վատ է, բայց իշխանությունը ձևավորելու այլ ճանապարհ չկա։ Հետևաբար մենք այն քաղաքացիներին, ովքեր որ անտարբեր են եւ մեր հանդեպ եւ ընդդիմադիր ասենք ուժերի հանդեպ, մենք ուզում ենք բան անենք, իրենց հետ խոսանք, էլի այդ քիչ հրաշնացված ճանապարհով խոսենք իրենց հետ, տեսնենք մենք որտեղ ենք թերանում, ինչին այդ անտարբերությունը շատ սարսափելի բան է։ Օրինակ հիմա իմ համար ավելի վատ անտարբեր, որ ասենք 1000 հոգի, 2000 հոգի, 100000 հոգի անտարբեր լինեն ընդհանրապես ընտրություններից կապված, քան մեր ընդդիմադիր գործիչները մեր բակում դի հայ հայ են, հենց ավելի ընդունելի են քաշներ են։
Իսկ այդ անտարբերությունը արդյոք նաև այն մասին չի խոսում, որ իշխանության քայլերը դժգոհ են եւ ընդհանրապես չեն ուզում որևէ process-ների մասնակցեն, հիասթափությունն է մեծ։ Դե այդ անտարբերների մի մասը այդպեսին են բնականաբար, հենց մեկի դասը դա երկխոսության կարիք ունենք, որով հենց մեկի մաս բաղվում ենք։ Որովհետեւ գիտեք, մենք ասենք պաշտոնյա ենք, ասենք, որևէ մեկը, ես է պատգամավոր եմ, ինչ-որ մեկի խնդիրը բարձրացնում, ես իրայից խոսում եմ, որ այդ խնդիրը լուծի, դե տնավարի է դառնում շատ ժամանակ, հա լավ աղազերենը, մեր ընկերն է, կարող պատահի հետամուտ չլինի, ես ես անենք, թող բանը լինի, ես կո մենքում, բայց երբ որ ես ուզում եմ ցույց տամ, որ ես լավ պատգամավոր եմ, որպեսզի հաջորդ անգամ, ասենք, կուսակցությունը, իմ ընկերները ինձ ընդգրկեն ցուցակներում, ես պիտի հետամուտ լինեմ այդ հարցի լուսմանը, որ այդ քաղաքացին կուսակցական կամ ոչ կուսակցական տեսնի, որ այո, աղազարյան Հովիկը հետամուտ է լինում, ուրեմն բանը ված չի վրիքը պատգամավորը, այս գործը սա շատ ժամանակին եւ շատ ճիշտ որոշում էր վարչության կողմից եւ ինքը այդ արդյունքները դա ոչ միայն իմաստով մենք ծույցներով հաջողության կհասնենք, այլ քաղաքացի իշխանություն հակադարձ կապի ապահովման իմաստով, որ մարդիկ բավարարված զգան, ասենք, եւ այդ բանը անտարբերության բանը սառույցը կոտրվի։ Բան աղազարյան, բայց ընդդիմադիները ձեզ մեղադրում են, որ նույնիսկ հասարակության հետ շփումներում, երբ որ Նիկոլ Փաշինյանը մարզեր է գնում քաղաքացիների հետ հանդիպում, մեծաթիվ անվտանգային աշխատակիցներ են նրան շրջապատում, այս միջավայրում նրանք կարծում են, որ դա ընդհանրապես բեմականացված ինչ-որ շոուի տարեր ունի։ Անվտանգային միջոցառումները։ Ոչ թե միջոցառումները, անվտանգության եւ միջոցառումները եւ աշխատանքիցների ներկայությամբ քաղաքացու հետ շփումները։ Այսինքն դրանով դուք փորձում եք ընդհանրապես ֆոն ապահովել, պատկեր ապահովել, որ իբր կարողանում եք հասարակության հետ շփվել։ Դե երկու մասից է բախտը դες հարցը։ Մեկը անվտանգային խնդիրները, մեկը հասարակության հետ շփվելու հարցը։ Նորից մի բանն է, մի վիճակն է։ Եթե այդ ամեն ինչը սարկած լինի, սարկովի լինի, ապա բանը, ապա այդ նույնիսկ կերևա։ Եվ վերջերս այդ շուտվա խոսքեր, թե նոր խոսքեր Ռոբերտ Քոչարյանի, որ ասում է, որ ես չեմ հիշում որևէ ընտրություն, որտեղ վարչական ռեսուրսը օգտագործվի այնպես, ինչպես ասենք վերջին անգամ երևի թե բոլորը չինունիկական խավի ճշտ մեծամասնությունը մեզ դեմ է։ Հիմա է։ Այո, մեզ դեմ են աշխատում է։ Քաղաքապետարանի 70%-ը մեզ դեմ է։ Եվ մեզ դեմ են աշխատում այն հներն են, որոնք քնում են, քնելուց առաջ աղոթում ես մեր Տեր Աստված։ Մի բանալ Նիկոլ Ավարովը քնի չելնի, որ վերադառնա իրանց հին եւ բարի ժամանակները, ինչ կապիկություններ են ասում։ Հետեւաբար, եթե այդ ամեն ինչը անկեղծ չլինի, այդ ինժեներ դուրս գա եւ հակառակ էֆեկտը կունենա։ Սևակավան, վերջին հանդիպման ժամանակ մարզում էր, ես էլ էի ներկա, Սևակավանում հանդիպում ունեինք, լիքը բաներ էր արված, տներ էին սարքում մարդիկ, ճանապարհը ցույց տվեց այդ բանը, վարչական ճանապարհի ղեկավարը, լավ գրաֆիկը, որ շատ լավված է, եւ արդեն ուզում էինք, որ բան անենք, մեկ էլ վարչական ճանապարհի ղեկավարը ասում է, բայց պարոն վարչապետ, չեք ուզում դպրոցի շինարարությունը տեսնեք։ Ասենք դպրոցի շինարարությունը, մեկ եմ հետո մտանք դա ինչ մի հատ հսկայական դարի կառույց էր, ինչ շինարարություն, մեծ բանը կառույց էր դպրոցի, այսինքն այդ բաները դարել արդեն ամենտեղ կա, որովհետեւ ընդեղել եք դպրոց սարքում, ընդեղել մանկապարտեզ, մանկապարտեզ եմ տեսել այս նոր ուղի, որ բանը ուղղակի ես նորահագին զուսպ մարդ եմ այդ իմաստով, չկարողացա հիացմունքս բանը թաքցնել, ասենք ես սիրուն մանկապարտեզ եմ սարքված։ Եվ ասում եմ, պարոն վարչապետ, կարող ապա տեսի մարզպետի գյուղն ատամար ասես լավ, այս բանը մանկապարտեզ եմ, պարոն հարցրեք, պարոն Վարդանյանին հարցրեք, քաղշինի կոմիտեի նախագահին։ Ասա բանն է, հենց հիմա կարամ ձեզ 14-ը դեսպեսի մագապարտեզի բան ցույց տամ, եթե ժամանակ ունենաք, եթե նայենք։ Այսինքն արվում, եթե չարվի, խոսքերով բան չի լինի։ Հիմա վերադառնանք անվտանգային խնդիրներին։ Այսինքն անվտանգության աշխատակիցների մեծաթիվ լինելու մասին է։ Հիմա վերադառնանք անվտանգության աշխատակիցների մեծաթիվ լինելու մասին։ Էդի ոչ թե նրանը որպեսի բան ստեղծվի, ֆոնստեղ որ լիքը ժողովուրդ կա։ Ժողովուրդը շատ չի լինում։ Միտեղ շատ ալինում, միտեղ քիչ ալինում, բայց կապ չունի։ Կապունի թե այդ կոմունիկացիան ոնց ալինում, հետո այդ ամեն մեկը ինչ ասելու իր հարևանին իր անկերոջը։ Անվտանգային խնդիրները, տեսեք, հիմա շարժումը մի քիչ բանը, կորոնական ինչ-որ բան է ստացել, չէ՞, այսպես քշված։ Երանգ է ստացել Բագրատի հետ կապված։ Ես հետեւաբար պետք է ընդունեմ, որ սա հավատացյալներն են իր շուրջ հավաքված, հա՞։ Պանդեմիա բան կա, չէ՞, կետ կա, ասում եմ, մի բանը, ինչ անեմ, որ դիմ մենաստուն, իհարկե որ
մի տարի մեր լի փորձություն, հա, մի տարի մեր լի փորձություն։ Հիմա մենք գիտենք, որ հանրապետությունում կան ուժեր, որոնք նախատեսված են, որպեսի հարմար պահի անեն արյունահեղություն եւ մի քանի հոգու սպանել եւ կատարեն իշխանապահություն։ Հիմա վատա, որ մենք այդ մարդկանց փորձություն անելու հնարավորություն չենք տալիս։ Անվտանգային խթերը լուծում ենք այնպես, որպեսզի այդ մարդիկ այդ գայթակղությանը չգնան նույնիսկ։ Միգուցե տարիների ընթացքում դաստիարակվեն եւ դարձիկան իրացիսկ կրոնական հավատքի շրջանակներում։ Ինչ կատարեն։ Պարոն Աղազարյան, երբ որ անվտանգության 27 եք տեսել, ամեն ինչ եք տեսել, չէ՞։ Երբ որ անվտանգության աշխատակիցների, անվտանգային միջոցների մասին ենք մենք խոսում, իշխանությունը մշտապես խոսում է այդ վախերի մասին, որ ինչ որ մարդիկ կարող են իշխանության ներկայացուցիչները սպանել, չգիտեմ, հաշվի հարդար տեսնել։ Այդ ներքին վախը ինչից առաջացավ պատերազմից հետո, այսինքն դա խոսում է, մատնում է իշխանության այն վախերը, որ հնարավոր է իր քայլերը այնպիսին են, որ իսկապես մարդիկ կարող են իրենց հանդեպ հաշվի հարդար տեսնել։ Չէ։ Եթե հաշվի առնել եք տեսնի ժողովուրդը իր հավաքական միասնության մեջ, հետի կարտայտվի ընտրությունների ձևով, հետի կարտայտվի միայն ձևով, դա ուրիշ բան է։ Բայց երբ որ դու ուզում ես մասսա հավաքես, եւ այդ մասսայի մեջ, այդ մասսան տոգորված լինի անկեղծ մղումներով, իշխանության դեմ դժգոհություն արտահայտի, եւ նույնիսկ դժգոհություն արտահայտելով մտնի ազգային ժողով, ինչ ա եղել, իր ազգային ժողովն ա մտնի։ Եվ այդ ալիքի վրա, այն 200 հոգի վրա Աղբան Վարդանյանն ասում էր, ես էլ ատլանից առաջ էի ասում, մտնել իրանց սև գործանեն, դուրս գան և ամեն ինչ վերագրեն ժողովրդի ցասումին, և Ռոբերտ Քոչարն էլ գա մասնակցի Հովիկ Աղազարյանի հոգեհանգստին ու Նիկոլ Փաշինյանի հոգեհանգստին և գան իշխանության, որ ասեմ, տեսեք, ժողովուրդը, այո, իզուր շատ այդ լուսավոր մարդիկ բոլոր դեպքերում մենք իրանց դեմ էինք իհարկե, բայց իրենք շատ լուսավոր գաղափարներ ունեին, եւ ժողովրդին հասցրեցին այն վիճակի, որ այդ բանը կատարեցին, որ չէին կարող կենտրոնով Բագրատ Գապոնի միջոցով կենտրոնից ճեղքել պաշտպանությունը, նաեւ ֆլանգից փորձեցին, այգու կողմից փորձեցին ֆլանգը գերտել, որպեսզի գային Աղազարյան Նովիկին գրկեին, ասեն, մենք ձեզ շատ ենք սիրում, պարոն Աղազարյան։ Կան Եթե կա, մենք հոկտեմբերի 27-ին եք տեսել, դուք մի կարծեք, որ որևէ մեկը, որ այսօր արյուն քրտինքով մարդ սպանելով, մարդկանց դավաճանելով, մարդկանց խաբելով գույք է ստեղծել միլիոնավոր դոլարների, ինքը դες պետք է վերյասի, քանի որ Նիկոլ Փաշինյանն է ասում, ես տալիս եմ։ Ոչ, ինքը Նիկոլ Փաշինյանը մահն է ուզում։ Մեկ է ցույց են տալը։ Լավ, պարոն Աղազարյան, ինչու Լուկաշենկոյին իշխանությունը չի արձագանքում։ Ինչու այդ կոպիտ վիրավորական արտահայտություններին որևէ բարձրաստիճան Պաշտոնյան, Նիկոլ Փաշինյանը, արտգործ նախարարը, ինչու չեն արձագանքում, չէ՞ որ նախագահի մակարդակով Հայաստանի եւ հայերի հանդեպ վիրավորական արտահայտություններ են հնչել։ Չեմ կարող ասեմ, միգուցե չեն ընկալում որպես նախագահ իրեն, ես չի կարող ասեմ։ Ես անձամբ իրեն որպես նախագահ չեմ ընկալում։ Բելարուսի, դա իմ անձնական կարծիքն է, հետեւաբար։ Բայց երկիրը ներկայացնում այդ մարդը։ Դե, բայց ես լսել եմ, որ արդեն քուտը նախարարությունը արձագանքել է։ Ես նկատում եմ Պաշտոնյան, որևէ Պաշտոնյան չի արձագանքում։ Ասում է հայերը ոչ մեկին պետք չեն, հայերը ոչ մեկին պետք չեն, պարոն Աղազարյան։ Հայաստանը, Հայաստանը եւ հայերը։ Դե գիտեք ինչ կա, ես նորից եմ ասում, որ վաղը Լուկաշենկոն այսպես թե պես չի լինելու։ Եթե վաղը չէ, վաղը չէ միսօրը։ Բելարուսյան, արդեն շուտվան ես Եվրոպայա, հաջորդ պահին ինքը գնալու է Եվրոպա, այդ արհեստական ձևերով պահել, արհեստական ձևերով բանանել և այդ դիրքերից էլ հալա, այդպիսի քննադատություններ իրականացնել և այլ և այլ, այդը պիտի պարտավորել բանա, Ռուսաստանը արձագանքեր, Պուտինը պարտավոր արձագանքեր։ Բայց հայերի մասին ասում։ Ինչ կապ ունի։ Հայերի մասին ասում, բայց մենք բան ենք, չէ՞, դաշնակիցներ ենք, չէ՞, իրականի դաշնակիցները իրար հետ, չէ՞, ինքը պետք է արձագանքել ինչ-որ իմաստով, ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, թե չեն արձագանքել, կարող եմ արձագանքել մի փոքր, օրինակ, եթե ես որոշում կայացնող լինեի, ես բանական էի, ամենակիչը հարաբերությունները կսարեցնեի,
բանի մակարդակի վրա, մինիմալ մակարդակի վրա, որ վաղացեմ այսօր, երբ Լուկաշենկոն չլինի, բանը վերսկսել է, բան չէ։ Պաշինյանը ասաց, որ ինքը չի գնա Բելարուս, մի՞չ։ Լավ է, լավ է, ինչ ասեցիք, դա ասվել է, բայց դա քիչ արդյունք է։ Այսինքն դրանից հետո արդեն ինչ ասում է, արհամարում ենք մենք իր ասած։ Կարող է այդպես, կարելի է այդպես անկալել, էլի։ Որովհետև դա ազգային ժողովի ամենից արտահայտված միտքը վարչապետի կողմից, եւ դա այդքան պարզունակ միտք չէ, դա շատ բժբան էր։ Ու մենք չենք գնա, չենք հետո։